մեր հաղորդման շրջանակներում ավանդույթ ունենք, որ հյուրը խորհուրդ է տալիս այս պահին մեզ լսողներին և դիտողներին, բայց քանի որ դուք յոգայի մասնագետ եք, կխնդրեմ ինչ-որ վարժություն ցույց տաք կամ խորհուրդ տաք, որը մարդիկ կարող են անել, չգիտեմ, սթրեսային իրավիճակներում, որպեսզի մի փոքր հանգստանան կամ տագնապային իրավիճակներում։ Եկեք ամենապարզ տեխնիկաներից մեկը սովորեցնեմ, որը շատ պարզ է ու շատ լավն է։ Ուղղակի այն կատարել տևական ժամանակ, որպեսզի ստանանք արդյունք։ Գոնե մինիմում 21-ից 40 օր կատարենք, առաջին շաբաթվանից դուք կզգաք այնպիսի արդյունք, որ այո, իսկապես սրա մեջ մի բան կա և սա աշխատում է։ Բայց հետագայում, եթե մարդիկ դա շարունակեն, միանշանակ արդյունքները շատ ավելի լավ են լինելու։ Ուրեմն շնչառական ամենապարզ տեխնիկաներից մեկը։ Կարևոր չի ինչպես ես նստած, ծալապատիկ, պառկած, թե ուղղակի աթոռին։ Պարզապես կարևոր է մեջքը ուղիղ պահել ու ձեռքերը դնել, ահա, ձեռքերը ափերով դեպի վեր դնել ծնկներին։ Սա համապատասխան վիճակ է մեզ մոտ առաջացնում։ Հիմա ձեր ուսերը լարված են, դուք մի փոքր թուլացեք, թողեք ուսերը, գլխագագաթով ձգվեք վեր, փակեք ձեր աչքերը։ Ներշնչում ենք դանդաղ և խորը 8 վայրկյան ու մտքում հաշվում ենք մինչև 8-ը։ Դանդաղ։ Ու դանդաղ արտաշնչում ենք կրկին 8 վայրկյան։ Մտքում հաշվելով մինչև 8-ը։ Որքանը պետք շարունակել? 5-ից 10 րոպե ամեն օր, առավոտյան և երեկոյան։ Հավասարեցնել շնչառությունը երկարացնելով այն, շնչելով դանդաղ ու մտքում մինչև 8-ը հաշվել։ Այսինքն հավասարաչափ պետք է մենք շնչենք, դա դու պետք է կտրուկ չանես։ Դու դանդաղ, խորը, հանգիստ լսում ես օդեքո ներս, և այնուհետև դանդաղ դու արտաշնչում ես դատարկելով։ Բալանսավորելու է նյարդային համակարգը, սիմպաթիկ, պարասիմպաթիկ նյարդային համակարգի աշխատանքն է կարգավորվում, որի ընթացքում հանգստանալու է միտքը, հանգստանալու է գիտակցությունը։ Ու դուք կտեսնեք, որ ստրեսային իրավիճակներին դուք շատ հեշտորեն կսկսեք պատրաստ եք։ Այո։